Սիրելի հայրենակիցներ, հասել ենք սահմանագծին, որից անդին մեր քաջորդիների արյամբ գծված հայրենիքի կորուստն է, և այն չկորցնելու համար պիտի հետ նայենք և հիշենք։ Հիշում և հիշեցնում ենք, որ 1991 թվականի սեպտեմբերի 2-ից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակումից ընդամենը մի քանի ամիս առաջ 1991-ի գարնանը Ադրբեջանն իրականացրեց ռազմական գործողություններ, գրավելով և իրենց տներից արտաքսելով հայկական բնակավայրերի տասնյակ հազարավոր բնակիչներին, ինչի արդյունքում կրկին ցեղասպանվելու վտանգի առջև էինք։ Արցախում և Հայաստանում տիրում էր հիասթափության, տագնապի և անորոշության մթնոլորտ։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզային և Շահումյանի շրջանային խորհուրդների համատեղ նստաշրջանը։ Ընդունվեց հռչակագիր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի և Շահումյանի շրջանի սահմաններում Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն հռչակելու մասին, հիմք ընդունելով 1990 թվականի ապրիլի 3-ի Խորհրդային Միության Գերագույն Խորհրդի Խորհրդային Միության կազմից Միութենական Հանրապետությունների դուրս գալու կարգի մասին օրենքը։ Ամիսներ անց 1991 թվականի դեկտեմբերի 10-ին Արցախում տեղի ունեցավ Անկախության Հանրաքվե։ Հանրաքվե, որն Արցախի բնակիչներն իրականացրեցին արկերի պայթյունների և հրետակոծության ներքո, ունենալով նաև զոհեր խաղաղ բնակչության մեջ, սակայն լիահույս, որ կերտում են անկախ հայրենիք, և ստացվեց։ Հայրենակիցներ, Արցախի Հանրապետությունը այսօր առավել քան երբևէ կանգնած է գոյություն ունենալ չունենալու խնդրի առաջ։ Աշխարհաքաղաքական և տարածաշրջանային վերջին զարգացումները նոր մարտահրավերներ են առաջ բերում Արցախի Հանրապետության համար։ Ստեղծված իրավիճակում Ադրբեջանը շարունակում է ուժի սպառնալիքի կիրառումը։ Ագրեսիվ ու հակահայկական հայտարարությունները, միաժամանակ պնդելով, որ Արցախի հարց պարզապես չկա, ինչը բացարձակ անընդունելի մոտեցում է, այն Արցախի Հանրապետության ուղիղ ոչնչացումն է, հայի նոր ցեղասպանությունն է։ Բաքվի նման քաղաքականությունը արդյունք է մի կողմից Հայաստանից ակնկալվող հստակ հակազդեցության բացակայության, մյուս կողմից միջազգային հանրության լռության բացառությամբ որոշ դեպքերի։ Սրան անշուշտ գումարվում է նաև այն անպատժելիության մթնոլորտը, որ ձևավորվել է 2020-ին Արցախի նկատմամբ պատերազմ սանձազերծելու, ահաբեկիչներ ներգրավելու ու պատերազմական հանցագործությունների համար միջազգային պատշաճ արձագանք չստանալու արդյունքում։ Այսօր առավել քան մտահոգիչ է նաև Արցախի ապագայի, Արցախյան հիմնահարցի վերաբերյալ միջազգային հանրության և առաջին հերթին այսպես կոչված հավաքական արևմուտքի դիրքորոշումը։ Վերջին զարգացումների, հանդիպումների ու հայտարարությունների արդյունքում այլևս միանշանակ է Արցախն Ադրբեջանի կազմում տեսնելու արևմուտքի մոտեցումը։ Այս մասին խոսեց նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսականը Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության ուղիղ եթերում, որտեղ բացահայտեց հավաքական արևմուտքի նախագիծը, դա համեմելով մշակույթն ու մարդկանց պահպանելու հեղեղուկ ու շեղող թեզերով։ Վստահ եմ, չեք մոռացել, որ Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանություններին այդ նույն հավաքական արևմուտքը կամ ըստ Փաշինյանի միջազգային հանրությունը հորդորում, ստիպում էր Արցախի հարցում նշաձող նիջեցնել, ամեն կերպ խեղաթուրում և փորձում է արժեզրկել մեր ինքնորոշման միջազգային իրավունքը, որն էլ իր ճնշող միջնորդությամբ արդեն այսպես կոչված խաղաղության պայմանագիրն է պատրաստել,
որտեղ առ ոչինչ է, միջազգային բոլոր նորմերին համապատասխան Արցախի ինքնորոշման իրավունքը։ Եվ փաստացի, այդ տարբերակը Արցախի Հանրապետության ոչնչացումն է։ Մյուս կողմում Ռուսաստանի Դաշնությունն է։ Վստահեմ, այս դեպքում եւս հիշում ենք, որ հենց Ռուսաստանի Դաշնության գործունք հայլերի արդյունքում կանգնեցվեց պատերազմը, եւ արդեն 2 տարի է, որ 120 000 արցախցի ապրում է Արցախի փոքրիկ պատարիքի վրա եւ շարունակում պայքարել իր իսկ պատմական հայրենիքում խաղաղ եւ արժանապատիվ ապրելու իրավունքը վերահաստատելու համար։ Արցախում այլ կերպ ապրելու եւ մտածելու իրավունք չունենք, քանզի Արցախի ժողովրդի գենետիկ հիշողությունը եւ առավել եւս այսօրվա իրականությունը թույլ են տալիս վստահորեն խոսել նրանց հետ պատմական կապերը վերահաստատելու եւ վերաիմաստավորելու պարզ կենսաբանական անհրաժեշտության մասին։ Այն, որ ռուս խաղապահի առաքելությունն անգնահատելի է, գիտի եւ տեսնում է մեզանից յուրաքանչյուրը։ Այն, որ միայն կոչեր հնչեցնելով եւ սաստելով հնարավոր չէ մեզ բաժին հասած թշնամուն կանգնեցնել, դա եւս դիտակցում ենք։ Հետևաբար, Հայաստանի եւ Արցախի իրական դաշնակիցը Ռուսաստանի Դաշնությունն է, որը առաջարկում է հակամարտության կարգավորման իր տարբերակը, որն այս իրավիճակում կարող է հնարավորություններ ստեղծել Արցախի հարցի հետագա հայանպաստ լուծումներն ունենալու համար։ Դիմում եմ ոչ միայն այս դահլիճում նստած գործընկերներիս, այլ նաև հազարավոր արցախցիներին, ովքեր հենց հիմա Ստեփանակերտի վերածննդի հրապարակում են եւ սպասում են մեր դիրքորոշմանն ու հետագա քայլերին։ Հայրենակիցներ, մենք իրավունք չունենք սխալվելու։ Արկածախնդրությունը կկործանի թե Արցախը, թե Հայաստանը, թե մեր բոլորի երազանք հայրենիքը։ Մենք պիտի պարզ եւ հստակ ուղենք մեր վեկտորը, իսկ այն միայն մեկ ուղություն ունի։ Ուստի, բանակցողներից, որոշում կայացնողներից պահանջում ենք մերժել եւ հրաժարվել վավերացնել ցանկացած փաստաթուղթ, որտեղ կստորադասվի Արցախի ինքնորոշման իրավունքը եւ փորձ կարվի Արցախը բռնակցել Ադրբեջանին։ Եթե բանակցել, ապա միայն մի հիմքով՝ Արցախը եղել է, կա ու լինելու է հայկական, եւ ոչ մի պայմանով չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Կոչ ենք անում Արցախում, Հայաստանում եւ Սփյուռքում ապրող մեր ազգակիցներին եւ մեր բոլոր բարեկամներին համախմբվել հանուն Արցախի հստակ գիտակցումով, որ այսօր վտանգված է Արցախի լինելիությունը։ Եվ վերջում, ուզում եմ վերահաստատել ամիսներ առաջ ասածս. ով հավատում, մտածում կամ բարձրաձայնում է, որ Արցախը Ադրբեջանի կազմում ապագա ունի, նա պետական հանցագործ է։